որ ինձ տենում հարվում եք, բայց ոչ իշկարք, իշկարքի երեխ է։ Ինձ տենում, this woman. Այ ես անհատ ադեկվատ եմ, բայց դու թելիք չես։ 23 հոգի նայք եքլը։ 94 հոգի, կուրսկը դնում եք եկրանին, մյուսով է լայքում ենք։ Լսի, լասա տենեն կեպ զգացիր, որ դու մի քիչ դնում ենք կուրսկը եկրանին, չեմ տեսնում։ Այդ չկա եպ զգացիր։ Յան ես քոնը կաշնաս քոնը։ Հա։ Ես ես ոնց եմ ներվեր ուտում։ Իգնատ, փրկի մի հատ, ամպրս կողցերի։ Վաղ մոտաս։ Մա մոտաս նմա իրեք հատ է։ Անասում մոտաս։ Լավ է համետ կու ասասների համար է տրեր կեզ ինչ, իրեք հատ բարդ։ Այդ մոտ մեխակով կպրծնենք, բարդ։ Չա ուզում ինձ անիս, ներվրիս կերավ։ Այս դեմ ես քո ներվերը, ահ և աշխատավարձը, ահ ոտերս։ Բան էր ասում։ Իչ բան էր ասում։ Ասեր իչ 18 պլուսը, չգիտեմ։ Իմ էվ թե 18 պլուսի բանկա, նախ 20 պլուսը, չիշտ արտահայտվենք։ Շատ օղբաթ ես, վայ օղբաթ, օղբաթը տալնեմ Ռայա, ես քո օղբաթը տալնեմ ես Սիրիկին, շատ օղբաթը աղջիկա։ Դունականապ ես, ես աղբրդ նոր մտել, ստեղ գիտի դու ով ես, Իգնատին գիտես, չէ ով ա։ Եէ։ Դե… Քո կրսքերը իմ հոգու հայլին են, կյանք ոչ չէ գիտե։ Կյանք բողոքելու ծիշտում ենք կիսա բաց, դաժը Մարդինյանի զանգ եմ գա։ Վատ բան եմ ասում, ասում եմ բաղթըտ բաց եմ, ես կեզ վատ բան ասում եմ խոսքի, վատ բան ասել եմ էրեղ ենք ճան։ Աստ ասութ հատ ասութ էլ չի 38 պլուս էր սարկես, տե Իգնատ։ Մի ոպ է նախտիկին ճան, մի հատ սանձ եք ձեր զգացմունքները։ Առաջինը, երկրորդը նայք է։ Ես պոստա միջև ես գիլաշ չէ սիրում, բայց սենց որ նայում եմ, առա չեք հավատա, բայց վիշնեն են ես վատը չի։ Մինչև ես չէ սիրում, բայց հիմա ոչ չեմ սիրում, ոչ չեմ սիրում, ուշկս այդում է այդ մրքի համար։ Իգնատ կրնի փող ուղարկես տանեմ բուժեմ, խնդրում եմ, մի բան արաքաղցել։ Ոս մի բան արաքաղցել։ Արջի դու մի մտի մեր հարաբերությունների մեջ, նախ առաջի եք ուղեց։ Մտար են ես տեղ չիկա մտնեմ էլ, որ մտնեմ, ոս մտնեմ։ Կյանք, իմը տենց չի բուժվում, կյանք։ Կող ուղեղ ես մի տոնում։ Այս ես վամշ է է, որ թոքի ես մի տոնում։ Ես մի տոնում։ Ես մի Նախ, կրքոտ լայքում ենք, էրոտիկ, կարևոր է, գիրքը պտի չրա էքրանիվից, սենց որ դաժը տազիկը դնենք, այդ ենչ չպահի գիրքը, ոս տսենց որ նայմը մերեխ եք, կանգնում է, սիրտս, ոս է բի հայացք, ոնց որ ջեյդ է լնի, ոնց որ չէ, կլոն վիրմը, կլոն գին Արա ինչ է ասում, ես ուրենք ընգել։ Ինքը լուկասի պես տղայի ասում, ես ասում խա ասենց։ Լուկասի պես չէ, Սայիդի պես, Սոյդ լովի։ Բախես ասենք հա, էրի Սայիդի պես, բախես զոայդ է դեմ կողդստերին։ Ապուշ բոներ ես խոսում։ Այ խա ասում ապեի կայց մատ պապի ճանը պսագվի, չով սոպեմ մարիքը։ Ասի չէ զորայդ էի դեմքով անսուտեմ։ Կյանք պտի ինես լատիվայոտ։ Հաբիբի այդ ենց պտի նստես ժոգիր։
Ես նստեմ, այտենց ձեր վերջը վատ կլինի վախից փայլ։ Դուս քեզ վախից փայլ, դուս չգիտեմ բախում եմ իրանից։ Որսա թեզ մատով կպել եմ այդ լահմաջոներին։ Իսկ ի՞նչ եք ուզում։ Լահմաջոն քոննա։ Հաշիկա։ Դաշ ասեմ քոնը բուլկենը կռեմով, շոկոլադնի։ Իմ բոլոր լահմաջոններ ես կվիրատեի հանգիստ եղի։ Զորայդեի նման ասում, Զորայդեի դոշերը մեծ կլոնում, որ նայում էի։ Զորայդեի դոշերը, որ դես տեսը վեշնի փագեր հագնվում, լավ մի հատ մինա իմ, շոքա։ Կյանք, ես չեմ նայում բացարձակ, ես մտացամ ձեր տակի հարևանի հարևը, ոնց հետ ինչ փագել ես փագում դու, մի հատ արև չի մտնում էդ դու։ Ուզում ճոյ եմ խնդալով ես ասում անցակ, թե ուզվելով, ուզում ես ասում։ Արամայս ապրես, միրա տեսով էր։ Բայց արամայս ավնը խասիր։ Միրա, thank you, գնատ ապրես մի ատե, մի բարձը սկոչով կապի չոք։ Բայց կացիք սենց էր, արամայիշ ապրես։ Շնորհեցի Իգնատ, մի հատ է, առավոտը փագեյակն է խեղտվա։ Դու է բասնը ես ու շոքում, այս բան։ Դու չատիտ նայի։ Կրվան, լայք է։ Ամանիքի լացում եմ ենքանցի ծաղեց, իսկ մայրիկը չի ասում ձեր տան կավերները որ տեղաջան։ Մայրիկից էդի հարցնեք։ Ող, մոտը զգտավ։ Բան չոր սոքին ու ատը դողվոյցի բոլերով լայքի կլղջտի ու աստիվ լայքում ենք, այմ ոնդ է 24-ը մեկ 80-ը ենք, ոնց ասում եմ մեկին իրեք վրեն ավելացրած լայքում ենք ակտիվ։ Դու պես ակտիվ բաներ ախոսում, Իգնատ, կյանքս կերով։ Ես քո կյանքը կերել եմ մի միայն մայոնեզով, եթե կյանք ուտելու հարց կա։ Լավ, Սեփյանի ղղճեք, այո, դավայցի 27 հոգի, դավայցի սնա։ Եթե հոգի բոյը թաղացնա գրե։ Իգնատ նա գրե։ Ասա բան չեմ ասում, երկավ գնաս ուրիշի տունը, զուգարան ժուրը չգայլ, ուրիշ բան չունեմ ասելու։ Վսյո, գիշ են էլ։ Մոտը ծախշատ չգիտեմ, կներեք։ Իգնատ կներես կաղցր չգիտեմ։ Կյանք պաս հեկեք ում։ Ասմա խեմ մոտը ծախշատ։ Շատը որնը, ասեմ կսքերը մարդու հոգու հայլին են։ Այ, գնատ լավել ինչ է կուզում։ Ուստի է, որ արաբների մոտ կինը պտի լսնի անգողինը, բայց որ կինը պտի մարդու սարքի լահմաջո դրան տակով անցկսնի, էդ ինչ գիտեմ։ Այ, ինչ անեմ, լավ, լասը տենամ, հայք ապրես, մարդուն են ու Բա եմ, պայ պայ եմ։ Չէ, լավ է։ Հեղություն գիտես։ Հեղություն չի տարի։ Հայա ճան։ Համշիրու եմ աշպտու կտարվս դու աղթի լայքի։ Դե Հայայի հետ եմ։ Սանին քոքի նայք եք։ Եան դու ինձնից, զզվծրիր։ Այ մարդ, ես քո պտուկին կպացկամ, չես ամաչում, բա մեր մեջ է Տատաշենյան, ա։ Սի ուզում ես ես տամ գլխին։ Տանը խնդիր չկա, ես դեմ չեմ։ Ուսմ այս աղջիկը աղջիկը թե տղայ է, չի գիտեմ մոր կուրա։ Հետո վագր է։ Էրիկ նա գր է։ Էրիկ նու շուննա։ Աղջիկ աղջած մի վիրավորի, դեպի։ Բայ ու մարդը չորը պտի ասեմ ու շուննա, դով մարդ սովակա, մարդը ու տես ուղուծ ուղսկի շուն պտերի ու չորը դեմ։ Ասեք դու կեզ բեսեմ տղավարի ես պամ, ես մարդիկ ոս չգել, դու իմա տղա ես, աղջիկ ես թե ոնց։ Ահա ասել է շուրում ոչ շոգել։ Ենեք ճամբես։ Չաք եմ գտամլ է, թե պետք է լեզում ուրիշ ոչի բանը։ Ենեք ճամբես։ Ապես մեզ
ոչ ջոգետ ասում է։ Երեխա մի երեք հոգի նայ, արա լայք։ Անա կերվա, կերվա։ Ուֆ։ Ես ամ շոկա։ Տոքա վինտիլյատոր մի ակրի։ Կամ դե չի գիտեմ ինչ էք միացնում։ Տոքա դրանից չի, տնաշ է պերֆորատոր, բուֆերներ, վեգան եկել ես ասում ասում։ Վինտիլյատոր ի՞նչ անի։ Ама я сичу, да мне что разумеется, не так. Покрацра, агер, ищ патрианес, покрацра. Ать! Кез не хочу, Натали, инча, дзер хасу джерова апрам, инча. Пейту цян на банас. Ай, чек узу, май капрес, али хэк я расу нярэ коков каран, кракенк мят. Райк. Պետության հաշվինավա մի հատ է պետության հպարտ քաղաքացիվը մունը թագարի առանց ամաչելու։ Ասմա ավարիա, ավարիայի բունա, բեյբ, լավելիկ։ Ինչ են ասում։ Հոսեմ եկա ռենջը խպիքես դուրջ ասում, ռենջը կծրգի քմունի բան չի գնի։ Իգնատ, ինչ անեմ քաղցր, հասատնեմ, ես ինչ մեղք ունեմ, ինչ անեմ։ Ավարիայի բուն գիտես որ պահով, բայց իմ կարծիքով Ռենջը գախպի, ռենջի լրիվ շիտոք, պրիբոր, ֆար, շիտ, սաղկը ջարդվի, քոնը ոչ իման չիննի։ Այս չգիտեմ, որ իմ դոշերը սաղի տեսքան ուրախություն է պարգևում, այ կապրես։ Ինձ աչպտուկը, ես դոշերը ընդհանուր գործում եմ։ Ես դու չեն չես ճոգում, շատ ավտարներ ասա։ Մենք էջ օկրաննա վավշ է, կաղատու եմ դիլիջանը։ Լավ ադե, խավ, մի նախանձեք։ Ես 1,500,000-ը շահած եմ ծնվել, որ հացես ավելի կուրախացնես, մերըդ թող բացի, Հանգստյան գոտի, դս մորըդ կարաչարգես։ Կաղ առաջարգել է մեր ժվլա։ Ասո, օքեյ, հենց ջուր խմելու ոտդ խփես սեղանից ու սուր ծերին ուղակել, բան չեմ ասում։ Լավ չի։ Տենց։ Մանուս մանդուս ոչ սեղավ ըտե չի, Հայկո պրես, խանդում ես ասի։ Զորայդեի դեմքով նստել ես։ Խանդում ես հաստատ, հայ գայս, 100%-ս խանդում եք, հայ։ Իգնատ խանդում ա, քաղցր, որ ընդե չես ստեի ես, հարամա ես ապրես։ Հա, չեն շեղվում, ես ովտե նայելով բեյբին հայնասիությունը զբրնեց, սիմա սիսն ու մասիսը գիտեք ոնց եմ սիրում։ Ասմա ինքան անի ծեցիկ Մարտինյանը դարավ երեկ կես, հայ, կապրես, իգնո տոպրես, կողցրես։ Հեզիչ խալ է, որ երեկ մասի աբաժանը։ Ինոն էլ էր անիցում, ընչանգ էտ աղջկա հետը միս չգիտեմ, իգնա, տապրեք երեխ եք, ոլորը նայք մին, պավայք իլայք։ Ես Մարսյանի համար գուշում եմ, գյալ։ Ես սանը սիրում եմ, դուք մսի գինը տեսել եք, ոս կալյա չի սիրեմ իրան։ Նայ, սա է դին միշես, նայ մտավ ժերի հումոտ։31 հոգի լայք է գերեխում։ Երաս շարժում չի կարի անել։ Ես ինձ չեր է բում, ինձ ես եմ շարժում եմ։ Ինձ հոգում։ Ինձ հոգում։ Ինձ տեղը լնեմ կբլոկ եմ այս անձնավորությանը բոլոր տեղերով։ Ում ինձ։
Նայ, թաղեմ սիրտդ, ինձ ոչ թփոխուց սովորած է, ասեն հարգեր մեծերին։ Նայում կյանք 8-րդ ռազմեր այս, ոնց չհարգեմ։ Ասել եմ փոխուց, հարգեր մեծերին։ Հեռախոսը սխպավ։ Ես հարգում եմ տարիքով մեծերին, պրոշը մեծը, հետույքը մեծը, բայց ցես որ նայում կյանք մեծը ո՞րն է, որ օյո, հարգում եմ։ Չեմ խորացել կյանք։ Չի դա մեղը, չեմ կասը վերջես Մարսինյանը ամոժոս նվեր տվե, եթե իմանայք ասեն։ Հապրեք ծարձն է։ Հապրեք։ Ամեն ինչից շատ է։ Լիվություն։ Մայք վատա իգնատ, թե լավա։ Իմա ուրախանամ, թե տխրեմ, թաղցեր, ապրեք, կաղցիներ ես, ապրեք։ Լայքեք հասնիք 10,000-ի, ինչի երկուսը մեկում։ Համ ուրախանաս, համ տխրես։ Մայք ապրես, Լայք հոգի լայք եք, դավայցի բոլերով լայք, մի մորացեք ինչ համար ենք հավաքվե, սանադեկվատի միշարություն մի դարձեք, դայքիք հասնինք 10,000-ի, Հայք ճան ապրեք։ 10,000, եղ կետ է շոշան գինասում, ող ոտս, հետ չեք ավատը մեզ ոտս նեցացավում։ Ոստը կտրտես, ասիտ գալի եմ տանում եմ ու կտրտես, չէ ասկացել ինչ ես ասում։ Դուխիտ։ Դու արի։ Արի։ Աչպայի արի։ Արի։ Արմեն, արի։ Արմեն, արի։ Ասի դուզուշկերը մինչ են ասում, հույս չկա։ Չէ կյանք, դեղետը թանգա։ Գիտես թե իմ մոտ ռեդբուլը չի առաջացնում հոգեկան շեղումներ, ոտեղ արդեն շեղումները կա կյանք։ Բայց օրը ճիշտ են է ասում, որ սիլիկոնը կյանքիր է փրկում։ Ինչը։ Հայեջ կյանք։ Սիլիկոնը ուղեղը տա, որ աստը սիլիկոն տենում, դե պիլոս։ Այ՞ դու։ Իգնաց ուրախուց ես ընգերություն անում։ Այ՞ շտկրավ։ Այն ես բահասես մեջքս բրնվավ։ Սիլիկոնը գլուխը տա, եչ որսատ վարդ, մենք բամբասելու ժամը ունենք, լուրջ, երկատ վար։ Բեպ ճան, հեսա կասի չեմ հավատում, ճան դեմ ին հավատացեք։ Եմ չվ չտանամ չեմ հավատա։ Հան մեկա, որ դու չես ճոգում բնական ու անբնական հետ կո պրոբլեմ։ Միատ եմ մոտի գասե, Երևումա բնականա, հա բնականա կյանք, բայց սենց որ նայմ են, հոգիս բնական չի։ Իսկ էտ խվանը բնականա, թե նկարացա։ Ամեն ինչ բնականա, աղջիկ ջան, ամեն ինչ, վերևից ներքև, ոտերով, հետևով, հանով, ամեն ինչ բնականա։ Սակվաշ չի, փոխանակում են բեյբին և 60 բեյվեի հետ։ Տվողլի կտանք բեյբին, կտանեն դե կվայելեն։ Տվողլի ես, ինձ քո այդ չխարն ես։ Տանողը խերի մեջ կկորի, նայք ինչ դոշերով ընտիր աղջիկա, բերմակը ապագա Ինգա տերեխա դաժը հարևայն մելեր հետը կկերակրի, ժոմար դաղջիկա։ Իշ գիտես, իշ գիտես։ Բարտատի չի, ասեք երևումա, ժոմար դաղջիկ ես։ Իշ դաղջիկաս մա։ Ամի ինչ են լիքը, նայմ ես խաղխի կտանիքի։ Ա
Նայում ես բեյբիս։ Ուրիշն է գնան ինքնի հա փոքր դոշով բեյբս, մաշալլա։ Դոշ, դոշակ, դոշակնի։ Ու ձյոդ ռազմերը բրեն ծամբելա։ Ուչ է որդը քոննա, սկսենք չնասցեք երազես։ Կյանք սեն, որ նայում եմ ութու կես դաժը հետին է։ Ախ, ոտքը զգվեց տարիքային ամտաց։ Սկսենք ասմա կողպիշ կրնում, իկնատ նապերը, իկնատ, իկնատ ես ալվանա, դեմ հելելա իմ դեմ։ Ես հել եմ քո դեմ։ Իկնատը։ Ոչ հետ նենց ես բացը, մայրն ասեր դարա։ Դոշերս բաշ չի, որ դոշերս բացը մուշկտ կետա։ Հայապայսը բրոս, դայք եք մերը։ Պապուկ ապագա, մարդը կքրի մեր ապագա պեսը, պապուկ։ Կողը կրվեմ։ Կյանք ես լատի պես գորում ծավը տանըն։ Մարդիկ կարամ բուժվեն, ինչով, իգնատ, նայքող նրան, հայ գայս, հայ գայս, իմ խմատրությունը կանցնի, բայց ինք հարավոտը ոս արդներիս ես մեծ անլելու։ Հայ գայս եկավ, ինչ կա հայ գայս, 35 հոգի չենք կրվում, հեմ ես այս անադեկվատ ազնավորությանը կրվում։ Այս անադեկվատ ազնավորություն թաղիք ես երկու ճարթած, մեր հաղնել հետը։ Հայ գայս, ոնց ես կողցրս։ Այվ ես իմ հոգին ամեզ, հոգին։ Աղջիքո ոշի բան է մեզ չերի կախոսած, են ետ կտրի, դաժը ուղեղըտ մեզ չի։ Կյանք հոնը մեծ է, բայց ոչ միայն ուղեղը, ամեն ինչ է, ես հա, դու պետք է արաբի էր պսակվես, իրանք չէ, գինը մեծ տրմա։ Ամեն ինչ է, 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 ինչ է,
33-ով լսում էին։ Մեր ակրսքեր կյանք մեծը որն է։ Քաղաքապետարստի որոշում տա գանք հանդեն։ Լիդի մորդոյիրը քոտեմ խոսքի պզուկներ ակրսքեր չէ։ Մեզ աթեղում, լավ արաբ կասմա մի հատով։ Հողում են բեպի կամ երեկ ուղթի հետ, ուղթը թանգ այս ովորում։ Դաղմ եմ դուբայ։ Բայց կամ փոխանակում եմ գումարի հետ, տարիս է, գումարը վերսնում եք, հավելավճարով, կամ եվացում մեկենայի հետ էրեխ ենք ճան, ծանկացողներ կրեն ասնակրան, բեյբս հասաթիվ, չոգտագործված, նստատեղերը բարձրորակ կաշվից։ Փոխացմատուպը ավտոմատ, գաշ չի եղել, չի է տեղադրվել, չը շահագործված, յուղը վրեն աղջիկա, ավանը փոխություններ տեղում անում ենք իմ հաշվիս։ Անցեք ու լերեխեք, արամայի սապրես, երեկատ է, ես զայելի չեմ է ուզում պատասխանը, մերեխեք Կյանք պտի ներվեն ուտեմ, թե չէ, թա ագիս ներվայանցնը։ Մի անցնեք, իգնատ ապրես, երկատ էլ, բարև ձեզ համել, բարև պաբլո, երկոտ է։ Ակդին լայքում են, հաղպոցես։ Կրակվում ա, իգնատ նեսից, գնա հա իգնատ ճան ստեց, գնա ստից, ոտըտ կտավի ստից, բլոկեք, բլոկեք։ Կարաս իրան բլոկես, Աշոտ ապրես։ Հի չեմ կարա։ Բլոկի տենամ, հելու դավ այդ բլոկի մենք սաղուստում։ Ա, իգնատ ախպերսը։ Կարեք նուջանավ դուք ոնց եք, դոց են տա պրես։ Ահա կյանք, բարև ծիլնա ճան, բարև ծիլնը մայա։ Նավ դուք ոնց ես, առամ այս ապրես։ Կյանք, այո, իգնատին պետք է բլոգել, այո, հա, թրաշը կծայքի կյանք, պետ չի կեզ ուտենց։
Ընդունյա։ Էդ հիմա ով որ այա ես էս տղայ եմ ուզում Պաբլո։ Այս դրաշը ծակելու է, կյանք, լավ չի էդի։ Ես դրաշով տղերք եմ սիրում, ձենընդ կտրի։ Ծակելու է վաղը չէ մի սոր։ Ուծույը թվականի արտադրություն, սաղ զավասկոյ, սալոնից հանված, որակյալ, նստատեղերը բարձրորակա ես աղջկա, փոխանցման տուպը ավտոմատ, տաքսուտակ չի շահագործվե, դաշ չկա չի էլ էղևր է, բենզինով, ֆուլ պակետ, լրիվ, կտսնում եք խոդանգնում, միատեսեց կծում եք խոդանգնում, պերեբո չի աշխատում, ունի ABS, SRS, անվտանգության բարձիկներ, Արա լավ սպանում է, անվտանգության բարձիկները որակով, ունի Bluetooth համակարգ, Ապրեք, նայ թող նրա, ասմա ես էլ եմ տենց պարապած թրաշով, նկարը տուղարկի ինձ բան, Պաբլո։ Ոսկի նկան բողարկում ասմա, ասմա, մերկս ես չէ լորած դեմքով, պարում գծերու նայվա դեմ։ Այդ սիրուն են որող, պեր, ապեր, ինձ կուզես, Ով է այդ մախնեչը։ Նկարս ուղարկեմ, ձեր նկարները ձեզ պահեք, ես ձեր կրչոտ նկարներին կարոտ չեմ, շնահակալություն։ Ոսի մեկը մեջնեց իրա ուզած ձևի է։ Նաքում սենց տղաց եք կարար մեկ, այդ որ սաղըտ գրում եք մենք են ենք սենց, դուք հաղորդ ուկս ու սենց Իգնատ ապրես երեկ հատ է անց է կլել։ Ես ասայի կխի պայեց պրոշն է վրա, իս թվա բոլորով հասկացանք արդել։ Երեկ հատ վատ։ Եվ ասում եք հոգով նստած նա ինչին եք նայում երեխեք։ Հարշի։ Չի կարա, արամ այս ապրես, կնի երկու ատել անսնեք, իննը ռազմերի, բակիրաջան, աշկերը լարձուտ ենում։ Որտև տականքա։ Աշկերը լարձուտ ենում։ Աշկերը չիտ, ամոր, ամոր, ամոր է մի սիրելիս, այո, կյանք։ Սպետ ինը ռազմեր չի կա, չէ չէ կաղցր։ Իգնատը ստորություն անում։ Պաբլո, լավի, ձեր նկարը ում ասեցիր։ Շատա իմա ում ասեց։ Հավոսեպյան, քո է տենք։ Ճան։ Նկար, ես կի չեմ է լսս, թե ինչ ես ասեմ, արդը ասմա, հետում ես ասե, հել է հարցրատ ես էտ խիար, ինչ խիարը ձերը նկարը ում ասեց, հա, հետում նկատի ունի։ Ովա ասա եսա նկարը սուղարկ եմ, ես էլ է մտենց, էտ գրողին, ասա վրացեք ես կոմ։ Նայ, դնաց կաշը, դնաց։ Դնաց ես, չիշտ ասել են։ Եթե մարդ ինքի են առաջարկում ենք, արդեն թույլ է տալի վես, որ սում խոսը։ Սումյան չի առաջարկում, ասմա ես էլ եմ էտ տղերքից։ Հասկացա։ Ես ապրեմը ասում եմ։ Ավ աստուղաս ճան, կարիվ մի սարճեք էլի խնդխում եմ իգնատ։ Ես տանասի, ու բելա ըհը, ես եմ ասել, դե իմա նայմ եմ նկա այդ այվս, դու էդ տղուց ես, միատ խնդվեմ, միատ գրողի նկա նայ էլի։ Հրոսապրես, հա գիտեմ։ Նայմ խոսում այրեմ բեղերիտ։ Իմ աստովել եմ գնացեն դե գրել էի, բայց դու ստես, իմ աստովել Կավշուն իմ արդ հետ հենք եմ նկար ու խոտվում ա դնի կամ, ասենք ինքը նոր ստեն, կարան ինքը ստեն գրել։ Ոչ է, բակա արամ այս ճանապրես, պրով իշկա չկա, այս ուր ես գորը չես է։ Ես ոս ուզեմ ատենց խոսում եմ, կան կուշես։ Ինա,
Չեք ենք ես կարջ չեմ անում։ Հավլո կրնի կրիվ չանես։ Հանի կանյար չեմ մտե, հավը չկար։ Հավը չկասար նույննա, դու ասնում, կաչկեն։ Հասկացանքում նկարում աները չէ, շատ հետաքրքիր է սա Պավլոսը վայ նկարն է, ասում Քրիստի Պեպելյայի նկարն է լինի։ Լավ է շտակում նկարը, թե մարդը հիմա մարդը ակուլ է դրել, մեզ նայում է սուսկացուս զուկը նիշ կապրել, որ սյա ակուլի նկարն է դրել։ Հովսեփյան գնացինք, քեզ լավ խաղեր, ապրեշյան։ Ձեզ էլ։